Պապիկյանն այցելել է զորամաս, ծանոթացել իրականացվող աշխատանքներին։ Հայաստանը և Միացյալ Նահանգները Յուտա նահանգը դիտարկում են համագործակցության նոր ուղղություններ։ Գերմանիան ողջունել է ադրբեջանական նավթամթերքի երկրորդ խմբաքանակի մատակարարումը Հայաստան։ Իշխանությունները Հալեպի բնակչությանը կոչ են արել մնալ իրենց բնակարաններում մինչև շրջանի անվտանգության լիարժեք ապահովումը։ Սիրիայի կառավարական ուժերը վերահսկում են Հալեպի զգալի մասը։ Իրանում զանգվածային բողոքի ակցիաները չեն դադարում, զոհերի թիվը աճում է։ Իրանի իշխանությունները քայլեր են ձեռնարկում ինտերնետ կապի վերականգնման ուղղությամբ։ Թեհրանի արվարձանում 100 զինված ցուցարար ձերբակալվել է, զոհվել է ոստիկանության սպա, Թասնիմ։ Միացյալ Նահանգները կրկին աջակցություն է հայտնել Իրանի ցուցարարներին։ Միացյալ Նահանգներն ու Վենեսուելան սկսել են բանակցությունները երկկողմ օրակարգի շուրջ։ Գրենլանդիայի խորհրդարանական կուսակցությունների ղեկավարներն արձագանքել են Թրամփի սպառնալիքներին։